կատարվում է սահմանում հատը պեջանի հարցակումները մասնավորապես սեպտեմբերի 13-ին։ Ըստ ձեզ այս ամենը ինչ հանգուցալություն պետք է ունենա եւ արդյոք միջև տարվա վերջնքվելի քաղաքական պայմանագիրը կարող է ապահովել քաղաքացիությունը։ Հարցը ինչ չի հարցագրված։ Դուք նաեւ սպայք չեն։ Այո, սպայեմ, բայց դա չի նշանակում, որ բոլոր սպաները պետք է հրապարակային ձեր հարցին պատասխանեն։ Կներեք, բայց դա ինչ չի։ Ինչ կարծիք ունեք քաղաքական պայմանագրի մասին, քննարկում է ապահովել։ Շատ լավ կարծիք ունեմ։ Կոնկրետ որ տարբերակը նշվում է Վաշինգտոնյան եւ ռուսական դանդերակի մասին։ Կներեք, բայց այդ հարցերը, Ժորջան, այդ հարցերը ինչ չի ուղված։ Ինչու դուք կառավարության անդամ եք մարտվել։ Հա, բայց ես այդ ձեր հարցը ինչ չի ուղված, որովհետեւ ես պատասխանատու չեմ կոնկրետ այդ հարցի մարդ կա արգոզնախարություն, ի՞նչ։ Պետք է որոշ ակյորեն կարծիք ունենակ, նաև որպես Հայաստանի քաղաքացի իշխող թիմի ներկայացուցիչ։ Կան բաներ, որ չի կարելի հրապարակել խոսել, եւ որովհետեւ ես նորից եմ կրկնում, որ ես չեմ այդ հարցը ձեր հարցադրման հարցի ասացել։ Այսինքն որ խաղաղության պայմանագրի հետ կապված լավ համատրվածություն ունեք, հնարավոր համարում եք այս իրավիճակում խաղաղություն։ Եթե ուրիշ հարցերը, եթե ուրիշ հարցերը, դուք ասացիք, որ մարզի հետ կապված, երկրի խաղաղության պայմանագրի հետ կապված հավանական համարում եք, որ խաղաղությունը իսկապես կարող է հաստատվել հաշվի առնելով միանշանակ։ Այդ երաշխիքները ինչպես եք երաշխիքներ ստացել, էլի ի՞նչ երաշխիքներ ունեք, որ խաղաղությունը իսկապես կապահովի, եթե կնքվի խաղաղության պայմանագիրը։ Վստահում եմ մեր կառավարությանը, վարչապետին, արգոզնախարարին, դանով է պայմանավորված։ Անվերապահորեն եք վստահում։ Այո, անվերապահորեն։